Ժողովուրդ ջան, եթե դուք այս վիդեոն տեսնում եք, այդ նշանակում է կամ ինձ ձերբակալել են, կամ կալանավորել են։ Էս ամեն ինչ էս իշխանությունների վախի արդյունքն է։ Էս ամեն ինչ էս իշխանությունների թուլության արդյունքն է, անճարության արդյունքն է, ինչ որ փուչ, սին, ինչ որ փրփուր, փուչիկ բաներից կախվելով, ինչ որ խառը մարդկանց փորձում են ձերբակալեն, կալանավորեն, տնային կալանքներ, եսիմ ինչ աժոտաժ են ստեղծում, փորձում են ինչ որ մարդկանց լարվածության մեջ պահեն։ Ժողովուրդ, չի ստացվելու ձեր մոտ, չեք կարում, համակերպեք այդ ամեն ինչի հետ։ Ժողովուրդ ջան, հայրենակիցներս, ձեր ցավը տանեմ։ Ոնց որ տեսնում եք հիմա ես ժպտում եմ, ոնց որ տեսնում եք հիմա իմ տրամադրությունը շատ լավ է։ Իմացեք, էս պահին, որ դուք էս վիդեոն նայում եք, հիմա ուր էլ որ կամ, ուր էլ որ հիմա կամ, չգիտեմ ուր եմ, որ դուք հիմա էս վիդեոն նայում եք, ես այսենց ժպտում եմ, իմ տրամադրությունը թույն է, դուխս միլիոն, ու իմացեք, բացարձակապես բան չի մնացել։ Շատ քիչ ժամանակ մենք ունենալու ենք ուժեղ Հայաստան, մենք ունենալու ենք Սամվել Կարապետյան վարչապետ, ապրելու ենք արժանապատիվ, ունենալու ենք ուժեղ թասիբով Հայաստան։ Այդ հաստատ իմացեք։ Ես չգիտեմ հետո, բայց շատ շուտով մեկը հանդիպելու ենք, բայց իմացեք, բոլորդ, անխտիր բոլորդ, էս իմ խնդրանքն է, գնում եք ամսի 7-ին ընտրության։ Ձեր բարեկամներին, ձեր հարազատներին, բոլորին հորդորում եք, որ անպայման մասնակցեն ընտրություններին։ Մենք ունենալու ենք ուժեղ Հայաստան, մեզ պետք է, մենք հաղթել վերջացրել ենք արդեն, ցավներդ տանեմ։ Մեզ պետք է ծանրակշիռ հաղթանակ։ Հաղթանակը կա, ծանրակշիռ հաղթանակ է պետք։ Ուժեղ եղեք, մինչ հանդիպում, շատ շուտով կտենանք։ Աստված ձեր հետ։